Օրագիր նյուզի տաղավարում հյուրընկալել ենք մասնագիտությամբ լրագրող Անահիտ Արզումանյանին։ Ծնդով Արցախի Հադրութի շրջանի Տող գյուղից է Անահիտը և ավելի քան 3 տարի նա զրկված է հայրենի տուն գնալու հնարավորությունից։ Անահիտ, Տողի մասին հիշողությունները, խոսակցությունները և պատմածները գրի է սառել և ամբողջացրել գրքի մեջ։ Գիրքն անվանել ես «Վերապրեցի այնքան, որքան հասցրի»։ Ինչու՞։ Գրքի վերնագիրը շատ ուղիղ կապ ունի իմ հերոսի հետ, նա է բնականաբար փաստեր ներկայացնում Տող գյուղի վերաբերյալ, Տող գյուղի մասին, հերոսը պապիկս է, 2020 թվականից հետո այսպես է ստացվել, որ նրա մոտ հիվանդությունը հայտնաբերվել և նրան մնացել էր ընդամենը մի քանի ամիս, որ պետք էր ապրել, որոշեցի այդ եզակի հնարավորությունը բաց չթողնել և մաքսիմալ շատ ինֆորմացիա հավաքել Տող գյուղի մասին և դա վերացել գրքի։ Վերապրեցի այնքան, որքան հասցրի, դա իր կյանքի վերջին մեկ ամիսներ, գիրքը գրելուց հետո, այդ փաստերը հավաքելուց հետո ինքը 7 օրից հետո մահացավ, դրա համար որոշեցի հենց այդպես էլ անվանել գիրքը, վերապրեցի այնքան, որքան հասցրի։ Սա պապիկիս խոսքն է, կարծես թե։ Գրքում տեղ են գտել պապիկիդ հիշողությունները, փաստեր ձեր հայրենի գյուղի մասին։ Այո, նա, քանի որ նա և իր նախնիները ապրել են պատմական Տող գյուղում և գիտենք Տողի որքան հին գյուղ է, որքան հին տարածք է, ինչու են պապիկիս ընտրել, որովհետև ինքը քանի որ փաստերի գիրք, այսինքն այնտեղ ներկայացնում է կոնկրետ փաստեր, որ Տող գյուղը եղել է պատմական ու հայկական գյուղ, որը այսօր ադրբեջանցիները կամ թուրքազերիները փորձում են հակառակը համոզել, հակառակը ապացուցել, ես փորձել եմ մաքսիմալ այնպիսի փաստեր ներկայացնել, որ կոնկրետ ապացուցում է, որ Տողը եղել է պատմական հայկական գյուղ, ինչ էր պետք դրա համար կամ ում էր պետք դրա համար, ընտրել եմ այնպիսի մարդուն, ով բավականին երկար ժամանակ ապրել է Տող գյուղում և նրա նախնիները, և նրա նախնիների նախնիները, մտածել եմ ինչու ոչ պապիկս, կարող էր այդ ամենի մասին պատմել, ներկայացնել և ինքն էլ ներկայացրել է փաստորեն։ Այդ փաստերից մի քանիսը կամ մեկը ամենա քեզ հարազատը կներկայացնես մեր տաղավարում։ Ընդհանրապես, այո, իհարկե կարող եմ ներկայացնել մեծ հաճույքով, ընդհանրապես պապիկս, ու գրքի կառուցվածքը այսպիսին այսպես էլի սկսենք, ինքը ներկայացնում է մենախոսություն, ով է նա մասնակիտությամբ և այլն, քանի տարեկան է, ինչ կարող է այդ գիրքը տալ իր սերունդներին, այդպես է սկսում, այնուհետև Տող գյուղի մասին է սկսում, այն ժամանակաշրջանի մասին է սկսում ինքը այդտեղ ներկայացնել, որը ինքը չի ապրել, որը ինքը լսել է իր նախնիներից, որոնք իրեն հասցրել են, այսպես սերնդեսերուն։ Նա ներկայացրել է և նաև այն ժամանակահատվածը, որը ինքն է ապրել, կոնկրետ միջև 88-ի շարժումը, բոլորս գիտենք, սկսվել է Հադրութի շրջանից, մեր գյուղից ինչու չէ նաև։ Ամենից կարևոր փաստը կարող եմ ասել 1950-60-ական թվականներին, երբ պատմական գյուղ են բերել Թալուփ խանու կոչվող ցեղերը, Ադրբեջանի Կենտկոմի հանձնա հրամանով, այսպես ասած, և այդ ժամանակ ըստ պապիկիս պատմածի հրամայել են գյուղի մեծամեծերին, գյուղապետին, գյուղսովետի քարտուղարին, մի խոսքով, որ մաքսիմալ լավ կերպով նրանց տեղավորեն գյուղում։ Ինչու՞, նախ այդ հարցն եմ ուզում բարձրաձայնել, հետո մաքսիմալ լավ կերպով տեղավորելու մեջ էր մտնում այն, որ գյուղում կային դատարկ տներ, որտեղ ապրում էին իհարկե տողեցիներ, ովքեր նաև ապրում էին Հայաստանում կամ Ստեփանակերտում կամ մեկ ուրիշ տարածքում և գալիս են գյուղ զուտ որպես իրենց համար ամառային ինչ-որ տուն, վայելելու իրենց օրերը ամառային հանգիստը, մի խոսքով հրամայել են, որ հենց այդ տներն են, դատարկ տներն էլ տրամադրեն ադրբեջանցիներին կամ Թալուփ խանու կոչվող ցեղերին, որպեսզի նրանք այնտեղ բնակություն հաստատեն և բարձր պաշտոններ են տվել նրանց։ Տող գյուղի միջնակարգ դպրոցի տնօրենը, քանի որ երկու սեկտորի էր բաժանվել, հայկական ուղղություն և ադրբեջանական ուղղություն, տնօրենը հենց ադրբեջանական ուղղության բնականաբար տնօրենը ադրբեջանցի էր, բայց մինչ այդ էլի Տող գյուղի միջնակարգ դպրոցի տնօրենը էլի ադրբեջանցի էր։ Հետո, ճիշտ է, սկզբնական շրջանում ինձ համար սա է տպավորվել, որ սկզբնական շրջանում ադրբեջանցիների կամ Թալուփ խանու կոչվող ցեղերի համար անսովոր էր, որ նրանք բարձրահարկ
ինչ-որ տներում են ապրում կամ պատերից կառուցված ինչ-որ վայրերում, նրանք սովորություն ունեին ապրելու վրաններում, ուտեին գետնին նստած, այսինքն քոչվոր ցեղերի։ Այո, քոչվոր ցեղերի կենսակերպ էին վարում եւ նրանց համար դա անսովոր իրավիճակ էր, եւ ես շատ զարմացա, երբ ապիկս պատմեց, որ նրանց մոտ գողություն անելը, ինչ-որ մեկից բան կողանալը հերոսություն է, եւ երեխաներին, ասենք, ինչ որ ադրբեջանցի երեխա հայ երեխայից ինչ որ բաներ կողանում, ասենք ռիչ եւ այլն, տանում էր տուն, ասում էր, որ ես հայ երեխայից եմ կողացել, նրանք հերոսացում են այդ երեխային, ոչ թե պատժում, ասում, որ չի կարելի գողություն անել եւ այլն, դա նրանց համար հերոսություն էր։ Անայդ, ես լսել եմ, որ օրինակ Մարտունու շրջանում Վերթաշեն գյուղ կա, որտեղ համեմատաբար քիչ ադրբեջանցիներ էին ապրում սովետական միության տարիներին։ Ես լսել եմ, որ Տող գյուղում համեմատաբար շատ ադրբեջանցիներ են ապրել։ Երևի այդ ցեղերն են մնացել, հա, միջև 90-ականները։ Այո, հենց այդ ցեղերն են մնացել։ Ես նախ մեղադրում եմ, նու միշտ էլ պապիկիս այդ հարցն եմ տվել, ինչու եք դռները բացել, որ մի հատ էլ կան, ու հետո էլ արդեն պահանջել, որ դա ադրբեջանական տարածք է մի խոսքով, բայց ինչի՞ պատասխանում պապիկը։ Պապիկս ասում է, որ դա մեր կարգադրությունը չէ, մենք ուղղակի հրամայել ենք, մենք այդ հրամանը իրականացրել ենք, իրագործել ենք։ Անահիտ, գիրքը գրել ես հայրենի տողից հեռու, բայց Արցախում, բռնի տեղահանումից առաջ, երբ ամբողջ ընտանիքդ Հայաստանում էր արդեն, իսկ դու տատիկիդ ու պապիկիդ հետ Արցախում։ Ինչու մնացիր Արցախում, երբ ամբողջ ընտանիքդ Երևանում էր։ Դու ինչ-որ կանխազգացում ունեիր, որ ամեն ինչ կարող է այսպես դասավորվել։ Կանխազգացում չունեի, ես նույնիսկ հավատում եմ, որ հետ գնալու եմ իմ ծննդավայր, այսինքն Հադրուտ։ Բայց ինչու եմ հետ վերադարձել, որովհետև ես պետք է սովորեի, քանի որ այդ ժամանակ արդեն սովորում եմ Արցախ պետական համալսարանում, ես պետք է սովորեի եւ մաքսիմալ ամեն ինչ անեի իմ երկրի համար։ Զուտ դա ինձ ստիպեց հետ գնալու, եւ իհարկե նաեւ կարոտը ամենակարևորը։ Ու ես այսօր չեմ փոշմանում, որ հետ գնացել եմ, որովհետև իմ կյանքը այնպես է դասավորվել հետ գնաց հետո, որ ես աշխատել եմ այնպիսի վայրում, որտեղ մաքսիմալ շատ մենք շրջ այցեր էինք իրականացնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ամբողջ տարածքում, որոնք այդ պահին մեր ձեռքի տակ էին, եւ լիքը եկեղեցիներ, լիքը սրբավայրեր բացահայտել եմ, ու նաեւ բացահայտել եմ, թե իրոք ինչքան գեղեցիկ է մեր Արցախը, դրա համար չեմ փոշմանում։ Որտեղ չես եղել Արցախում։ Արցախում որտեղ չեմ եղել։ Ես, եթե շրջանների բաշխենք, բոլոր շրջաններում եղել եմ, բայց իհարկե կան շրջաններ, գյուղեր, որոնց նույնիսկ չեմ էլ եղել այդտեղ, այնտենց կասեմ։ Անայդ, իսկ սկզբանե գիրքը գրելու մտադրություն ունեիր, թե ինչ-որ փաստեր էիր հավաքագրում տողի մասին, և հետո այն գիրք դարձավ։ Ճիշտ ասած, մոտիվացիան սկսեց, գիրք գրելու մոտիվացիան, եւ նաեւ գաղափարը ծնվեց այն ժամանակ, երբ պապիկիս, Արցախի հանրային հեռուստատեսությունը այդ ժամանակ ծրագիր էր վարում, այն մարդկանց հետ, ովքեր այդ ժամանակ դուրս են եկել իրենց հայրենի գյուղից, մի խոսքով այդ ծրագրի հյուր են կանչել պապիկիս, և մոտավորում ներկայացրել են, թե ինչ պետք է ինքը այնտեղ ասի։ Ես էլ մտածեցի, որ ինչու այդ ամենը գրի չառնել, ինչու այդ ամենը գրքին չանցնել, միգուցե սա հետագայում տարիներ հետո, թե գուցե դարհազարամյակներ հետո կարող է սկզբնաղբյուր հանդիսանալ։ Եվ այդպես միտք ծագեց, ու հենց ինքը հարցազրույցից եկավ, նստեցրի ու սկսեց ինքը պատմել, ու ես այդ ամեն ինչը արագ սկսեցի գրի առնել։ Ինքը անգամ չգիտեր, որ ես գրի եմ առնում։ Զուտ հետաքրքրության համար փորձեցի ու մտածեցի, ինչու չեմ կարող գիրք դարձնել, ու այդպես է գիրք դարձրի։ Նշեցիր, որ գրքի սկզբնամասում պապիկդ ասում է, թե ինչ նշանակություն կարող է ունենալ այդ գիրքը սերունդների համար։ Ինչ նշանակություն կարող է ունենալ։ Պապիկս զուտ այդպես կոնկրետ այդպես չի նշել, ուղղակի ասել է, ես հույս ունեմ, որ իմ մահից հետո ինչ որ ձևով նախ իմ անունը կմնա, կհիշատակվի այն, եւ իհարկե ինչ ոչ սկզբնաղբյուր կհանդիսանա մեր սերունդների համար, որտեղ իրոք եղել է, էլի հայկական, այլ ոչ թե ադրբեջանական կամ թուրքական։
Անահիտ, Արցախից այսօր միայն նկարներ, տեսանյութեր, պատմություններ է մնացել, որոնք արժեքավոր են բավականին, քո գիրքը ինչ արժեք կունենա։ Այ, իմ գիրքը ինչ արժեք կունենա։ Գուցե այն փաստեր է Արցախի մասին, որ այն եղել է հայկական եւ այն սերունդներին է մնալու, որ Արցախը եղել է հայկական։ Այո, գուցե ուղղակի ինչ որ լոկալ բան է Արցախի ինչ որ գյուղի մասին, այս դեպքում տողի մասին։ Ինքը ավելի շատ ես չէի ասի, որ լոկալ պատմություն է, զուտ տող գյուղի մասին, որովհետեւ այդպես շատ կան ինտերնետում տող գյուղը, այսինչ թվականին է հիմնադրվել, այսինչ եւ այն եւ այն, այստեղ զուտ ներկայացրել եմ այնպիսի իրադարձությունը, որոնք ոչ միտեղ չկան եւ որոնք տեսել է իմ պապիկը, լսել է ինքը իր նախնիներից եւ այդ ամենը հանձնել ենք գրքին։ Ինչու ոչ, դա կարող է սկսվում աղբյուր հանդիսանը։ Մեծ ծավալի ստեղծագործություն է։ Ոչ, այ դա անպայման կցանկանայի հատկանշել, որ ինքը բավականին քիչ է։ Նու հարմարացրել եմ նաև 21-րդ դարի սերնդի մտածելակերպի մտածողության հետ, որ շատ երկար, երկաշունչ գրքերը, հաստափոր գրքերը ոչ ոք այսօր ցավոք սրտի չի ընթերցում, այդ թվում նաև ես, նրա համար փորձել եմ մաքսիմալ հակիրճ լրագրողական մոտեցում ցուցաբերել, զուտ փաստեր ներկայացնել, հղումներ տալ, մի խոսքով։ Այսինքն ինքը գրքույկ է փոքր չափի։ Երբ ես պատրաստվում հրատարակել։ Հրատարակել շատ շուտվանից է պատրաստում, ուղղակի հովանավոր, նո, այս պայծությամբ չկա սկզբից, ես ցանկանում եի միջոցներով իրականացնել դա։ Հետո արանքում ինչ-որ խնդիրներ առաջացան եւ այլն, թեկուզ ֆինանսական առումով, դրա համար որոշեցի, նու հիմա արդեն հետաքրքրվում եմ մի քանի մարդկանց գրել եմ, ովքեր հրատարակել են գրքեր, որպեսզի նրանցից էլ այդ հովանավորների տվյալները վերցնեմ, որպեսզի տեսնեմ կստացվի արդյոք այն կհրատարակվի թե ոչ, բայց շատ կցանկանայի։ Իսկ պատրաստվում ես նման գրքեր էլի հրատարակել, օրինակ խոսել այս անգամ էլ ինչ-որ մարդու հետ, ով ապրել է Արցախի մի ուրիշ շրջանի, մի ուրիշ գյուղում եւ հավաքագրել այդ փաստերը ու գիրք դարձնել, մտածել ես այդ մասին։ Այդ ուղղությամ դեռևս չեմ մտածել, որովհետեւ ունեմ կիսատ գործ, դեռևս ավարտեմ այս գրքի հետ կապված ամեն ինչ, հետո կմտածեմ։ Երևի այո, ես կարծում եմ այո։ Շնորհակալություն, Անահիտ։